Արդեն ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոունը, այսօրվա թեման աբարանցին օրոն, գնացինք առաջ։ Ես աբարանցին օրոն մտնում եմ խանութ, ասում եմ ինչ բիբար ունեք, ես վաճառողը ասում եմ դե սև, կարմիր, ասում եմ ախ կարե ինչ զարդ գույներ են։ Ես աբարանցին օրոյի թորը ոբշում պապուն հարցնում, ասում եմ պապի, ինչ են ասում բադրջան, բայց բիբարին չեն ասում բիբարջան, մտո այ բալա բիբարը, նենց ա որ մեկ-մեկ կծույ ալում։ Ես աբարանցին օրոյի թորը ոբշում պապուն հարցնում, ասում եմ բայց հարթուկի հետևից ի՞նչ կարմիր լույս վառում։ Ես նորը ֆռում նայում մտածում, ասում եմ բալես, այդ կարմիր լույսը նրա համար է, որ հետևից եկող հարթուկները չխփեն։ Ես աբարանցին օրոն թերթի բուդկա ա դնում ու ակցիա ա դնում, խաշբարները 100 դրամ, լրացրածները 200 դրամ։ Ես աբարանցին օրոն հեռախոսը պալյոտ ռեժիմի վրա ա դնում ու թրծնում օդ։ Հարևանը աբարանցի նորոյին ասնում, ասում է լսի նորոյ, զաբորիտ մոտ որ աճել են, ասում է ես ինչ բույսը, ասում է սև սմարոդինայա, ասում է ախպեր բախիա կարմիր, ասում է դե հելը կանա չապեր։ Ես աբարանցի նորոյին մտնում է տնտեսական խանութ, ասնում ասում է գարշոկ ունեք, ասում է լիքը, ասում է չէ ինձ դատարկա պետ։ Ես աբարանցի նորոյին ասում են 4 ոտանի կենթանի, ասա ասում է 2 հատ հավ։ Ես աբարանցի նորոյին ասում են հավի ինչն ես սիրում, ասում է պախոտ կենապե։ Ես աբարանցի նորոյին մեռնում ընգնում է դժոխք, ասում է ոտս խերով լնի։ Ես հարևանը աբարանցի նորոյին ասում եմ նորո, ես առավոտ բալուսով ես ուր ես գնում, ասում եմ ուզում եմ մի հատ գնամ սեքսա պատալոգի մոտ, ախպեր աչքերս ստուգել տամ, հեչ լավ չեմ լսում։ Ես աբարանցի նորոյին մեկին տենում, ասում ապե բա ուր դու ես, որ ասում եմ երրորդ մասից, ախպեր ես, երրորդ մաս ուր ես մնում, ասում եմ վիսոտնի շենքը, ասում եմ վիսոտնու շենքի ո՞ր պաձեզ դա, ասում եմ երրորդ պաձեզ դա, ասում եմ երրորդ պաձեզ դի ո՞ր հարգ, ասում եմ իններորդ հարգ, ասում եմ իններորդ հարգ ո՞ր դուռ, ասում եմ սա աչի վրա, ասում եմ աչի ախպեր, ես աբարանից եմ։ Աբարանցի նորոյին ասում են ապեր կնգատ էդ ո՞նց ես, ասում եմ ես լավ եմ, դու լավ ես։ Ես աբարանցի նորոն գնում է կոշիկ առնելու, ոբշում կոշիկները վերցում, հերթով տակեր են այում, դնում է տեղը, հերթով վերցում, մեջեր են այում, դնում է տեղը, մեկ են հարցնում, ասում է ախպեր ես, ասում այս տակերը որ թվեր ա գրած, էդ ի՞նչ թվեր ա, ասում է ռազմեր նայ ցավդ տանեմ, ի՞նչ թիվ պտի իգնեմ, ասում հա ես էլ ասի արագություններն ա։ Ասում է աբարանցի նորոն ոբշում կասը հավաքում, տարվա վերջում 35 հատ կասա ունենում։ Ստեր դերը գալի տենում, այս աբարանցի նորոն խմում է ոբշում, ասում է որդյակին մի խմի, դա մեղք է, ասում է տո տեր այջան էսի սատանի դարդից եմ խմում, ասում է դուրս անի կյանքիցը սատանային, դուրս անի որդյակին, ասում է ախր ոնց անեմ տեր հայր, ախր ես սատանայի հետ ընդհանուր արդեն 3-4 հատ երեխա ունեմ։ Ես հարևանը աբարանցի նորոյին ասում ախպեր էշս պախել է գոմից, արի էթան կանտարը սատկի նստենք, ասում է դեմի լես դու որ էշս սատկի ոնց կնստենք։ Աբարանցի նորոյին երեխա են տալի, ասում են տար պահի տանում անենցա պահում միջևը միջ են կարում գտնեն։ Ես աբարանցի նորոն Ռուսաստանում ուզում է գնա 3 հատ հաց առնի, 3-ին չգիտի ոնց են ասում, մտնում է ասում է մնե նուժնա չտիրի խլեմ, 4 հատ հաց են բերում, տալիս են մեկել են մի հատը ձեռով բրդում, ասում է ազին նե նուժնա։ Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։